Փարեվցես, Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աբրահամյանը մեկնաբանել է Սուրյայեն գաղթած հայերը Արցախի մեջ բնակեցնելու հարցը։ Նիկոլ Փաշինյան՝ վիզաներու ազատականացումը շոշափել է արդյունքաթար նա Հայաստանի քաղաքացիներուն համար։ Հալևի մեջականներու բայթուներեն խաղաղ բնակիչներ զոհվել են։ Հնդկաստանը հայտներ է Քաշմիրի մեջ Պակիստանի կողմէ հրաթաթարի գարկի գրգին խախտման մասին։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ վախճանվել է ցեղասպանությունը վերաբերած 104-ամյա հայը։ Էստոնիա ազգային քարտարանին մեջ բացվել է Հայաստանի եւ Արցախի պատմությանն ու մշակութին նվիրված գիրքերու ցուցահանդես։ Մեծ Բրիտանիա հոգևոր կենտրոնին բացվել է հայրութեան գդարված ցեղասպանության հիշադակին նվիրված խաչքար, որը առաջինն է Անգլիո մեջ։ Էլմար Մամեթյարով, Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործոց նախարար։ Հալևի մեջ հայկական ուժերը դեղակայում են քանի մշապատ անց, ուր վերջիններս մարդասիրական օգնություն պիտի ցուցաբերեն, Բաքուի գոմե զարմանալի հայտարարություն եղավ։ Բաքուն գտադաբարտ է Սուրյայեն կախտած հայերը Լեռնային Ղարաբաղի տարածքին փնագեցնելու հարցը։ Գարձես թե Թուրքիան եւ Միացյալ Նահանգները ճշգրիտ այս նախաձեռնութեն են։ Արդյոք անոնք կցանկան միջազգայնացնել պատերազմը Իդլիբի մեջ։ Ադրբեջանի արտաքին գործոս նախարար Էլմար Մամեթյարովը հայտարարել է, որ Սուրյա հայերուն Արցախ բնակեցնելը Ժնևյան համաձայնագիրի խախտում կհամարվի։ Ըստ իսնալ լրատվական գործակալության դվյալներուն Ադրբեջանի Հանրապետության բռնակրված Լեռնային Ղարաբաղի տարածքին զանոնք բնակեցնելը Ժնևյան համաձայնագիրի բացահայտ խախտում է եւ հետեւաբար անթույլատրելի է, ավելացել է ան։ Այս առիթով խնդրեցինք նախագահ Արմեն Աբրահամյանին, որ իր գարձիկը ներկայացնե Էլմար Մամեթյարովի հայտարարության վերաբերյալ։ Սուրյայեն կախտած հայերը Արցախ բնակեցնելու հնարավորությունը ոչ զարմանալի է եւ ոչ այլ հանցագործություն։ Մենք իրավունք ունենք մեր հայրենագիտները բնակեցնելու մեր ամբողջ տարածքին։ Մենք ինքնիշխան ենք Արցախի մեջ, ինչպես նաեւ Արևմտյան Հայաստանի տարածքին, գնահատել է նախագահ Արմեն Աբրահամյանը։ Ադրբեջանի իշխանությունները լավ դեղեկացված են այդ ինքնիշխանության մասին, քանի որ 1920 թվականի հունվարին իրենց պետությունը 1920 թվականի հունվարի 19-ին դե ֆակտո ջանցեր է զայն մեր պետության ճանաչման հետ մեկտեղ։ Բացի այդ, Ադրբեջանը չի գերնարգասկացի դակտնել 1920 թվականին ցերկ բերված միջազգային ճանաչումը։ Ադրբեջանական իշխանություններու քաղաքական հայտարարությունը ոչ մեկ կերպով չեն աստեր Արևմտյան Հայաստանի պետության հիմքերուն վրա, որոնք, ինչպես արդեն նշեցին, գներարնեն նաև Արցախը։ Արցախը ոչ միայն անկախ է դե ֆակտո, այլ եւ Սևրի պայմանագրի եւ Ադոր 92-րդ հոդվածին առնչությամբ 1920 թվականին Արցախը դե յուրե համարվի հայկական պետության մաս, ուստի եւ Արևմտյան Հայաստանի պետության մասը։ Հոդված 92 Ադրբեջանի եւ Վրաստանի հետ Հայաստանի սահմանները ըստ պատկանելույն կորոշվին շահագրգիռ պետություներու ընդհանուր համաձայնությամբ։ Երբ 89-րդ հոդվածում նախատեսված որոշումը արդեն ընդունված կլա, եւ եթե անգեյետ կայտ կամ այն շահագրգիռ պետությունները չեն գրնար ընդհանուր համաձայնությամբ որոշել իրենց սահմանակիցը, վերջինս կորոշեն գլխավոր տաշնագից դերությունները, որոնք ադոր հետ միասին պետք է հոգտանին սահմանազատումը դեղվին վրա կձանշելու մասին։ Գոմերուն համար էական նշանակություն ունի միջազգային իրավունքը հարկելը, հակառակորդական որևէ բաղուհակամարտությունը գրնավերսկսիլ, որուն հետևանքները հայտնի չեն, թե ինչպիսին կլան։ Ոչ միայն Արցախի իշխանությունները պետք է ներկայացնվին գլխավոր պետություններու դարբեր հանդիպումներուն, այլ եւ Արևմտյան Հայաստանի իշխանությունները, քանի որ ոչինչ կարելի է որոշել առանց Արևմտյան Հայաստանի եւ այս փաստը բոլոր գոմերունալ հայտնի է։ Գգրկնեմ, անոնք կփորձեն միջազգայնացնել պատերազմը, որը արդեն միջազգայնացված է, թեև պատերազմի բացոնական հայտարարություն չկա։ Բրյուսել գտնվող Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր հանդիպել էր Եվրոմիության խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկի հետ։ Բանակցություններեն հետո գոմերը լրատվամիջոցներուն առջև հանդես եկել են հայտարարություններով։ Նիկոլ Փաշինյանը ներկայացուց Եվրամիության խորհրդի նախագահին հետ քննարկված հարցերը, որոնց շարքին են Հայաստանի մեջ ժողովրդավարական փոփոխությունները, բարեփոխումները ու դարաձաշրջանային զարգացումները։ Փաշինյանը ընդգծեց Հայաստանի Հանրապետության Եվրամիության բարձր մակարդակի հարաբերություններու կարևորությունը եւ ասա, որ Հայաստանը վճռական դրամատրված է Եվրամիության հետ գործընկերությունը շարունակելու հարցին։ Գոմերը քննարկել են Հայաստանի մեջ տեղի ունեցած արդահերթ խորհրդարանական ընդրությունները, կարևորվել է Եվրամիության աջակցությունը ընդրություններու հաջող կազմակերպման հարցին։ Կարևորվել է Եվրոմիության շարունակական ու հավասարակշիռ դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցին եւ այն հանգամանքը, որ Եվրամիությունը կպաստե, թե ԵԱՀԳ Մինսկի խումբը այն գառույցն է, որ պետք է սպաղվի այս խնդիրով, քանի որ սա կարևոր ներդրում է դարաձաշրջանային ներսխաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Փաշինյանը վերջում ընդգծեց, թե գոմե, որ Ղարաբաղյան հակամարտությունը բացառապես խաղաղ ճանապարհով լուծվի։
Սուրյո Հալեբ նաակին մեջ ականներու բայթունեն ուտը խաղաղպնակիչ զոհվեր է, 27 նալ վիրավորվեր է։ Ասոր մասին գաղորդեր Իանովոստին հղում գադարելով Սուրյական բետական լերատպական աղպյուր են։ Ոստիկանության են հայտներ են, որ 7 խաղաղպնակիչ զոհվեր է և 14-ը վիրավորվեր են նահանգի հարավին գտնվող Միրակաքյուղի մեջ ահապեգիչներու ցեկած ագանի բայթունեն։ Ան բայթեր է, երբ կողքովանցեր է աշխատավորներ տեղափոխող Փեռնադարը։ 1 մարդ զոհվեր է եւս 13-ը վիրավորվեր են։ Գրգին ահապեգիչներուն ցեկած ագանի բայթունեն։ Հալեբ արևելքին գտնվող Թելարան քյուղի դարածքին։ Գնշվի, որ ահապեգիչները Սուրյական փանագենջնշումներուն դակ հերանալով փնագելի թաղամասեր են, բայթուցիկ սարքեր կդեղատրեն այնտեղ, երբեմն նաև փնագելի դուներու մեջ։ Հնդկաստանի փանագը հայտարարել է, որ Պակիստանի զինված ուժերը չորեքշաբթի լույս գիշերը վիջելի Քաշմիրի մեջ Գրգին հրաթաթարի գարկը խախտերեն, կնթագոծելով հնդիկ զինվորականներու թիրքերը, դուժերը 1 մարդ։ Երկրի պաշտպանության նախարարության բարձրագույն ներկայացուցիչը լրակրողներուն հայտնել է, որ ականանեդերու և հրազենի գիրարմամբ քնթագործությունը վերականգնվել է երեքշաբթի երեկոյան դեղական ժամանակով մոտ 22:30-ին Սունթերփանի շրջանին։ Ադոնք շարունակել են, մինչև չորեքշաբթի մոտ 4:30 մեր զինված ուժերը այս ոտնացկության դվեր են վճռական պատասխան news.am-ի փոխանցմամբ նշել է ան։ Անդեղի գացուցեր է, որ փոխհերացակություններ կրանցվեր են նաև Նոուշեր և Բուն շրջաններուն։ Հնդկաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչի խոսքով Քաշմիրի պակիստանյան վերահսկողության դակ գտնվող հատվածին դուժեր է 1 հնդիկ զինվոր։ Քաշմիրի մեջ, որոնք հավակնին Հնդկաստանն ու Պակիստանը վերջին շրջանին, իրադրությունը սկալիորեն լարվեր է։ Ադորբաջանը մահաբարդի հարցագումներ, որ փետրվարի 14-ին Հնդկաստանի, Զամուի և Քաշմիրի նահանգին մեջ ինքնաբայթեցում կատարել էր ռազմականացված ոստիկանության մեքենաշարասյունին մոտ։ Ահապեկչության հետևանքով զոհվեր էր 45 մարդ։ Ամերիկան Միացյալ Նահանգներու մեջ 104 տարեկան հասակին մահացել է հայտնի լուսանկարիչը Միլոգեին, որ վերապրել է հայրութեմ կատարված ցեղասպանությունը, կդեղեկացնե Միլուոքե ժուրնալ Սենտինելը։ Արտին Հայկը կամ Հայկ Արտին Գոչապեդյանը մահացել է մարտի 4-ին Վիսկոնսինի մեջ, օգոստոսին՝ պիտի լրանարան օր 105-րդ տարին։ Արտինը ծնվել է 1914 թվականին, առաջին համաշխարհային պատերազմի սկսել են մոտ 1 շաբաթ հետո։ Անվորբացել է, երբ 4 կամ 5 տարեկան եղած է, նղանդեսել է, թե ինչպես իր մորը քաշքշեր են թուրք զինվորները, իսկ հայրը մաթեմատիկայի պրոֆեսոր բարձաբես անհետացեր է։ Ան ապրել է Քերին մոտ Կոստանդուպոլսո մեջ, հետո տեղափոխվել է Մարսելի և Բուենոս Այրես, իսկ ավելի ուշ Նյու Յորք, ուր եկել է մոտ 10 տարեկանին։ Անոր հերավոր զարմիկներեն մեկը լուսանգարչադուն ուներ, անոր մոդալ սորվեր է քորձը, թարնալով մասնակետ լուսանգարիչ։ Արդեն չապաս տարիքին անդեղափոխվեր է Ոշինգտոն ու աշխատեր է Underwood and Underwood ընկերության համար, անգը լուսանգարեր ինչպես հարսնացուներ, այնպես ալ սպիտակ դան քաղաքական քորձիչները, անգամ անոր հաջողվեր է լուսանգարել Ֆրանկլին Ռուզվելդին։ Էստոնիո ասկային քարաթարանը ներս մարդի մեգին փածվել է հադուկ ցուցահանդես նվիրված Հայաստանի և Արցախի պատմության ու մշակույթին։ Ինչպես Armen Press-ին հայտնեցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն, ցուցահանդեսին ներկայացված գիրքերը, որոնք նվիրաբերվեր են Էստոնիո մեջ Հայաստանի Հանրապետության տեսփանության գոմե, էստոնացի ընթերցողին հնարավորություն կուտան ծանոթանալու ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի հարուստ պատմամշակութային ժառանգության ու ճարտարապետության աշխարհակրության և պատմության դարբեր թերվակներուն հայոց դեմ կատարված ցեղասպանության ու հայ քրականության։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության թեսպանությունը վերջին 2 տարիներու ընթացքին Էստոնիո ասկային քարաթարանին նվիրաբերել է ավելի քան 50 անունքեր։ Նման ծերտ համագործակցություն հաստատված է նաև Բալթյան մույս հանրապետություններուն Լիտվայի և Լատվիո ասկային և համալսարանական քարաթարաններուն հետ, ուր գգրե բարբերական փնույթ։ Ցուցադրությունը պիտի շարունակվի մինչև մարտի 31-ը։ Բրիտանիա Քենթերբերի դաջարի հուշագոտողներու այգին մեջ հայկական խաչքարոցվեր է։ Այսօր մասին կդեղեկացնե Օքսֆորդի համալսարանի արևելագիտության ամբիոնի դասախոս Սպիրկակետ Հրաչ Չիլինգերյանը իր Facebook-յան էջին։ Արարողության ներկա էին Քենթերբերի արքեպիսկոպոս Ջասթին Ուելփին, հայ արաքելական սուրբ եկեղեցու մեծ Բրիտանիա թեմի առաջնորդ եպիսկոպոս Հովագիմ Մանուկյանը, աղբյուրի դեղեկության համացայն հրապխային դուֆեն պատրաստված 2 մետրանոց խաչքարի հեղինակներն են Ջոն Մերտոնը և Վարդան Մոսկովյանը։ Քենթերբերի դաջարի դեկան Ռոբերտ Ուիլսի խոսքով հուշարձանը դեղաթերվեր է ի հիշատակ 1915 թվականին հայրութեմ կատարված ցեղասպանության զոհերուն և Քենթերբերի 96-րդ արքեպիսկոպոս Ռենդալ Թևինոսինին, որ հրաբարակա արդահայտվեր է Օսմանյան գայսրութենը ներս հայրու ողբերգության մասին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ձեզի կներկացնենք Շարլ և Սեթ Ազնավուրներու Սայատ Նովայի ստեղծագործությունը։Սալվագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության Վարչապետական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։